Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Նշենք, որ հեռուստասերիալի հերթական սերիան այսօր չի ցուցադրվի։ Այսօր մայիսի 9-ին «Ծով աչքերի պատճառով» սիրված հեռուստասերիալը չի հեռարձակվի, ինչն արդեն իսկ բուռն արձագանք է գտել հանդիսատեսի շրջանում։ Այս մասին հայտնել են հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում։ Սերիալը, որն օրեցօր առավել մեծ հետաքրքրություն է առաջացնում իր լարված և հուզիչ սյուժեով, ստիպված է մեկ օրով դադարել իր եթերային ընթացքը կարևոր ազգային օրվա պատճառով։ Մայիսինը Հայաստանում և հայ ժողովրդի համար առանձնահատուկ նշանակություն ունեցող օր է։ Այս օրը խորհրդանշում է հաղթանակն ու խաղաղությունը վերագրվելով միանգամից 3 պատմական կարևոր իրադարձությունների՝ հաղթանակը մեծ հայրենական պատերազմում, Շուշիի ազատագրումը, Պաշտպանության բանակի հիմնադրումը, վերջին երկուսը ցավոք սրտի այս տարի չենք նշելու։ Սա այն օրն է, երբ ողջ ազգը խոնարհվում է բոլոր այն հերոսների հիշատակի առաջ, ովքեր իրենց կյանքը զոհաբերել են հանուն հայրենիքի, հանուն ազատության, խաղաղության և անկախության։ Հեռուստատեսային ալիքները, այդ թվում Armenia հեռուստաընկերությունը, որը սերիալի հիմնական հեռարձակողն է, այսօրը եթերը տրամադրում է հատուկ հաղորդումների, վավերագրական ֆիլմերի, ռազմահայրենասիրական թեմաներին նվիրված ծրագրերի, արժևորելով հաղթանակների խորհուրդն ու նշանավորելով հայ զինվորի հերոսական ճանապարհը։ Սա նաև այն օրն է, երբ ամեն մի հայ, անկախ տարիքից ու բնակության վայրից, վերադառնում է հիշողություններին, այցելելով հաղթանակի հուշարձաններ, մասնակցելով հիշատակման միջոցառումների, ընտանիքի հետ կիսելով պատմություններ անցյալի հերոսական պահերից։ Այդ իսկ պատճառով էլ սերիալի ստեղծագործական թիմը, մեծապես հարգելով այդ խորհրդավոր օրը, որոշում է ընդունել մեկ օրով դադարեցնել սերիալի եթերը, միանալով համազգային հիշատակի և գնահատանքի պահին։ Սա միաժամանակ նաև հնարավորություն է հանդիսատեսի համար մի պահ դուրս գալու կերպարների բարդ փոխհարաբերությունների աշխարհից և մի քանի ժամով վերագնահատելու իրական կյանքում եղած հերոսությունը, որն այնքան հաճախ է արտացոլվում նաև սերիալի բովանդակության մեջ։ Սակայն չպետք է տխրել կամ հիասթափվել, քանզի սերիալի վերադարձը նախատեսվում է երկուշաբթի՝ կրկին նոր զարգացումներով, սյուժետային անակնկալներով և հուզական բարձր գագաթնակետով։ Ինչպես արդեն հայտնի է, «Ծով աչքերի պատճառով» սերիալը մոտենում է իր վերջաբանին, իսկ առաջիկա սերիաները խոստանում են լինել անսպասելի, ողբերգական և միաժամանակ լուսավոր, հերոսների ճակատագրերի վերջնական ձևավորմամբ։ Մինչ այդ հիշենք և արժևորենք մայիսի 9-ը որպես մի օր, երբ իրական պատմությունը գրում էին ոչ թե կերպարները, այլ իրական մարդիկ հանուն իրական արժեքների։ Հաղթանակի տոնը վառ մնա բոլորիս սրտերում։ Ելենա Արշակյանն, ով այս հեռուստասերիալի պրոդյուսերն է, ամենաակտիվ և ստեղծարար ռեժիսորներից մեկն է։ Իր ստեղծագործական թիմի հետ միասին վերջին տարիներին ստեղծել են մի շարք սիրված սերիալներ, որոնք առանձնանում են իրենց հուզիչ սյուժեներով և իհարկե բարձր պրոֆեսիոնալիզմով։ Նրա աշխատանքները, այդ թվում «Ծով աչքերի պատճառով» սերիալը, դարձել են հայկական հեռուստատեսության անբաժանելի մասը, գրավելով հազարավոր հեռուստադիտողների ուշադրությունը։ Ելենա Արշակյանը ծնվել է 1984 թվականի հուլիսի 2-ին Երևանում։ Ելենա Արշակյանի ստեղծագործական թիմը բաղկացած է տաղանդավոր սցենարիստներից, օպերատորներից, մոնտաժողներից և պրոդյուսերներից, ովքեր միասին աշխատում են բարձրորակ հեռուստատեսային արտադրանք ստեղծելու համար։ Թիմի անդամները հաճախ համագործակցում են հայտնի դերասանների հետ, ովքեր իրենց խաղով լրացնում են սերիալների հուզական և դրամատիկ բաղադրիչները։ Ելենա Արշակյանի ռեժիսորությամբ ստեղծվել են մի շարք սիրված սերիալներ, այդ թվում «Որբերը», «Աննա», «Գեներալի աղջիկը», «Մեր գյուղը», «Կայարան», «Կարմիր բլուր», «Պատվից առավել», «Շիրազի բարդը», «Ծաղիկներ ձյան տակ», «Մեր թաղի տղերքը», «Լեռները կհիշեն», «Սերը երբեք չի մոռանում», «Նոր տարվա կինո» և մի շարք այլ նախագծեր ու հեռուստասերիալներ։ Այս նախագծերն առանձնանում են իրենց բազմաբովանդակ սյուժեներով, հուզիչ պատմություններով և բարձրորակ արտադրությամբ, ինչը նրան դարձնում է հեռուստադիտողների սիրելին։ «Ծով աչքերի պատճառով» սերիալը Ելենա Արշակյանի վերջին նախագծերից է, որը մեծ հաջողություն է գրանցել հեռուստադիտողների շրջանում։ Սերիալն առանձնանում է իր բարդ սյուժեով, հուզիչ պատմություններով և բարձրորակ դերասանական խաղով։ Այն պատմում է ընտանիքի, սիրո, դավաճանության և փոխհարաբերությունների մասին, ներկայացնելով հերոսների բարդ ճակատագրերը և նրանց պայքարը կյանքի դժվարությունների դեմ։
Ելենա Արշակյանը և իր ստեղծագործական թիմը շարունակում են զարգացնել հայկական հեռուստատեսությունը, ներկայացնելով նոր և հետաքրքիր նախագծեր։ Նրանց աշխատանքները ոչ միայն բարձրորակ են, այլ հուզիչ, ինչը նրանց դարձնում է հեռուստադիտողների սիրելի ստեղծագործողները։ Դե իսկ դուք չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի միասին բացահայտենք հեռուստասերիալի, նոր հեռուստասերիալների, շոու-բիզնեսյան անցուդարձի մասին և ոչ միայն նշենք, որ ամենահետաքրքիր զարգացումները դեռ առջևում են, այնպես որ միացեք մեր ալիքին ու միասին բացահայտենք հետագա զարգացումները, իսկ հեռուստասերիալում նոր կերպարը շուտով մուտք է գործելու հեռուստասերիալ և իր ներկայությամբ զարմացնելու է հեռուստադիտողներին։ Ով է նոր կերպարը, ում է մարմնավորելու սիրված դերասանուհին, կիմանաք շատ շուտով։ Ամեն ինչ խառնվելու է իրար ու սառան ու գոռը կրկին կանգնելու են բաժանման եզրին։